Ովքեր են դիտել աշխարհի ամենավատ հերոստասերիալը։ Խոսքը կրկնված սերկեֆիլի մասին է։ Տափերով, օհ, օհ։ Եվ ուրեմն հատուկ մարզմի սիրահարների համար։ Աշխարհի ամենավատ հերոստասերիալը New School-ի բեմում։ Ձեր բարձր ծափարությունները։ Բժիշկ։ Բժիշկ, այստեղ բժիշկ կա թե ոչ։ Խնդրում եմ դիմացիր Գայանը։ Համարած ես չեմ դիմանում, ցավերը զբռնել են։ Բժիշկ, չեմ հասկանում, սա հիվանդանոց է, թե ջանդամի գյորը։ Ինչ է պատահել հարգելիս։ Խնդրում եմ հանգստացեք, սա ձեզ համար հիվանդանոց չէ, սա ավտոտեր զննման կետ է, այլ կերպ ասած ջանդամի գյորը։ Այդ դեպքում դուք ով եք։ Ես այստեղի հերթապահ բժիշկն եմ, Սերգեյ Ապահովիչը։ Ինձ սիրեն լավ չի զգում, Սերգեյ Ապահովիչ։ Ահ, միգուցե սվեճեքն է թրջել։ Սերգ եք առնում, սվեճեքը երեք օր առաջ եմ փոխել։ Մի վարկյան, ձեր դեմքը ինձ ծանոթ է։ Ես մասնակցել եմ մանկական I like it-ի նախընտրական փուլում։ Շունգա չանգա, վեսիլը ժիվյոմ, ախ լուսին, լուսին, ուզում եմ կեզ լավյատ վերջացնեք! Ինչ է պատահել, ինչու եք եկել? Բժիշկ, խնդրում եմ ուշադիր կլինեք կնոջս, մենք այս փոքրիկին երկար ենք. Սպասել? Ստեղծել! Հանգիստ եղեք, ես ուշադիր կլինեմ, չէ որ դա իմ երեխան է. Պատրիսիո! Գրող? Universal զարյադշտիկ պիկչերսը ներկայացնում է Anthony Hope կինսա, գյուղ կանգնի, գերան կոսի, ով է սեղել, դու ձեր կուչում, պարդ ուլը և լույզա Ղամբարյանը Առաքել Մովսիսյանի օրենքի տարին համապատասխան պոեմի հիման վրա նկարանված, դրկված Սերկևիլ հեռուստասերիալում։ Ինչպես թե դու քնել ես Պատրիսիոյի հետ։ Քնել ես ինձ մարդ, նա փորձում էր ինձ բռնաբարել, իսկ ես ստիպված ինքնապաշտպանության համար բռնաբարեցի նրան։ Ես հասկանում եմ քեզ, դա ամեն ինչ եղել է իմ քյալության պատճառով։ Ահա, սիրելիս, դա եղել իմ անբարոյականության պատճառով։ Ես քաջ գիտակցում եմ, որ դա եղել իմ անհասունության պատճառով։ Հովո, սիրիմ, դա եղել իմ սանձարձակության պատճառով։ Դա եղել իմ եզության պատճառով։ Ոչ, սիրելի, դա եղել իմ առաքինազրկության պատճառով։ Ես հույս ունեմ, որ դա եղել է իմ իշխության պատճառով։ Հովո, սիրիմ, դա եղել իմ տրփասիրության պատճառով։ Լեզվի դես տալիս Գայանե։ Կներես ինձ մարդ, այլևս չի կրկնվի։ Ես արդեն քեզ էլ չեմ վստահում։ Ես միայն վստահում եմ մեր գործընկեր Աթար բանկին, որը տալիս է գյուղատնտեսական վարկեր չլսված 131%-ով։ Եվ դու հայտնվում ես Աթարի մեջ։ Աթար բանկ, մեր գործն Աթար է։ Լավ գայանե, ես հասկանում եմ, որ դու մեղավոր չես, քանի որ դու եղել ես ոչ սթափ վիճակում, որովհետև խմել էիր մեր գործընկեր Պսկովսկի Նովոսյորին։ Այո, սիրելիս, դու իրավացի ես, այդ դեպքում գնա և վրեժ խնդիր եղիր այդ անիծյալից մեր հովանավորի կողմից առաջարկվող հանել ես պտի խփես դանակների օգնությամբ։ Մարատը ճանապարհ ընկավ, հետո բարձրացավ, թափ տվեց շալվարը և շարունակեց ճանապարհը դեպի Պատրիսիոն, ով անմոռաց նկարահանվում էր հաջորդ սերիայում։ Հալո, լսի քեզ ինչ եմ ասում։ Այսօր երեկոյան, որտեղից ուզում ալինի, ճարես բերես այդ 120 դրամը։ Արագացնու, լավ։ Վերջ նկարված, այ երեխե, կարամ գնամ, հա, մերսի։ Լսեք, օրիորդ, այստեղ Սև Կաշպեկ Բաշկոնով, խիստ անձնական հարցերով, Նոր Զելանդացու դիմագծերով, կիսաբաց լուսամուտներով, սոխով մայոնեզով, զեյթունի գծերով, մեքսիկացու չեք տեսել։ Պատրիսիո! Գրող? Պատրիսիո, ես գիտեմ, որ դու քնել ես իմ կնոջդ։ Ինչեր ես խոսում, մարդ, ես ինչպես կարող եմ քնել քո կնոջդ։ Դու տեսել ես նրա թրաշը։ Ես ավելի շուտ կքնեմ քեզ հետ, կյանքս։ Ինչ ես ամեն անգամ ինձ հիշեցնում, որ ես թրաշ չունեմ։ Լավ, մարդ,
Արի հանդարտվենք, մի միթաս բան խմենք։ Մատուցող, խնդրում եմ մեզ միթաս թթվի ջուր բերեք։ Լայմով, սառուցով։ Արի, արի խմենք, ցխվենք ու բարենք Սարի Սմբուլը։ Իսկ ինչու Սարի Սմբուլը? Որովհետև մնացած բարերը բարել ենք մեր վերջի զանգի ժամանակ։ Ճիշտ ես, արի խմենք։ Ասում եք, ձեզ չեմ գտնի, ձեզ դրել եք տելևիզորի պուլտի տեղ։ Ոչ, մենք մեզ դրել էինք կարևոր դակումենտների տեղ։ Ես պետ ռեգիստրի վկայականն եմ։ Իսկ ես կոմունալի չեկերը։ Հանամոցներ, ես այնտեղ ծննդաբերում եմ, իսկ դուք այստեղ խլայ ցայք լինում։ Պատրիսիոն որոշում է աննկատ հեռանալ։ Ու դու լացում ես, այդ ես պետք է լացեմ, որ գաղափար չունեմ, թե այս երեխանումից է։ Ոչ, այդ ես պետք է լացեմ, որովհետև մինչև իմա ֆրեշ չեմ խմել։ Ինչ? Ֆրեշ։ Դա ինչ է? Չեմ խմել, ինչ իմանամ ինչ է։ Բա ես ինչ իմանամ, թե այս երեխանումից է։ Ցանկանում ես իմանալ, թե ումից է այս երեխան, ուրեմն զանգահարիր առաջիկա 10 րոպեների ընթացքում եւ խադունոքն ու պրինցիպկան կստանաս բոլորովին անվճար։ Մարան, Մարան, ես կարծես թե մայրանում եմ։ Իմ կինը մայրանում է, ոստիկանություն, ոստիկանություն։ Քիչվել ես մայրատ, ինչ ոստիկանություն։ Սպիտակ խալաթով եւ պատգարակով։ Շնորհակալ եմ։ Մի վարկյան, այստեղ ինչ-որ բան այն չէ։ Ահ։ Կպիկ այն է։ Մարան, մարան, երեխան են գնում է, բշիշ բրնեք, բշիշ բրնեք, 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 հիմա իմ երեխան կծնվի, ինչ են անում երեխա ունենալուց։ Չէ, սենց չէ։ Այս երեխաս կծնվի, ինչ են անում երեխա ունենալուց, հա, պետք է ուշ տամ։ Չէ, պետք է լարվեմ ու հեռախոսի սանգերին պատասխանեմ։ Ալո, Հալիդա Հորքուր, հա, սպասում եմ, որ խաբար չկա։ Հա, ինչ են անում այս պահերին իսկական հայրերը, ծխում են, որտեղ իմ հատիկով սիգարետը։ Մի ռոպե, բայց ես չեմ ծխում, ուրեմն ես իսկական հայր չէ, ես վերցնոմի եմ, ալո մայրիկ, ինչու չէ իր ասել, որ ես վերցնոմի եմ։ Բժիշկ, շնորհավորում եմ, ձեր վարկը հաստատվել է։ Ինչ? Ձերը երեխա էր, հա, շնորհավորում եմ, դուք երեխա եք ունեցել։ Տղա է։ Ոչ։ Աղջիկ։ Ոչ։ Բա ինչ է։ Վերջ երկրորդ սերիային։ Դիտեք հաջորդ սերիայում։ Մարատը վերջապես տեսնում է իր երեխային։ Գայանե, չեմ հասկանում, ինչ է մեր փոքրիկ այս կան մեծ։ Որովհետև 39 տարի է մեզ հիվանդանոցից տուն չես տարել։ Կրկված, Սերգեյ, դիտեք, քանի չեն ջնջել։